Ինչպիսին է նրան, հաշվի առնելով նրա դժվարին պայքարի ուղին, բազմաթիվ տարիներ բանտում ու աքսորում, վերջին տարիներին ուներ բավարար ժամանակ ձեզ հետ անցկացնելու և այսօր նրա որ կարգախոսով եք դուք առաջնորդում կյանքում։ Այո, այսօր իր ծննդյան օրն է, մեզ համար, ճիշտն ասած, ընտանիքի անդամների համար և կարծում եմ ոչ միայն, նաև ընկերների համար, ովքեր իրեն հիշում են և գնահատում են, ես կարծում եմ, որ արժեքների վերագնահատման տարի է, բացի, օր է, բացի այն, որ ուղղակի իր ծննդյան օրն է, սա դադարել է մեզ համար լինել պարզապես ծննդյան օր։ Ինչ վերաբերում է իր հիշողություններին, որով ապրել եմ, այև ապրում եմ, շարունակում եմ ապրել իր խորհուրդներով, պարզապես լինել հավատարիմ սկզբունքներին, գնալ նպատակների հետևից և չվախենալ դժվարություններից այս պահին, այս ոչ թե իր դաստիարակությունը, այլ իր օրինակով սա է ինքը ինձ մեզ ցույց տվել և մենք շարունակում ենք լինել դրա կրողը, մենք ընտանիքի անդամներով։ Այսքանը չէ, կարծեմ, այս հարցերը սրանք էին։ Երեխեք ջան,